Daniel der mir Jesus Christus. Amen. Հայր մեր, որ հետինս ես, սուրբ երիցի անունքո, երեսե արկայությունքո, երիցին կամքո, որպես երդինս եպերբի, ըսաց մեր հանապազոր, ու մեզ այսոր, երթո մեզ վարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պատավանաս, և մի տանիրս մեզի փորձություն, այդ հրգյած մեզի շարե, զիքո է արկայություն և եզորություն և պարկավիտյան Սավիդենից ամեն։ Սգործս ձերած մերոց ուղի գարային ես տեր, և սգործս ձերած մերոց հաջողյա մեզ ամեն։ Սրբազան հայրեր, սիրելի հայրենակիցներ, սա մեր համահայկական ուղևորության վերջին կանգառն է։ Մենք այստեղ ենք եկել Եվրոպայի, Ամերիկայի մերձավոր արևելքի գաղթօջախների ներկայացուցիչների հետ հանդիպումներից ստացած հարուստ տպավորություններով։